Margo Khikhanyan-ը սրտանջ շնորհավորում է Կրասնոդարում բնակվող իր սիրելի թորնիկներին, 30-ամյա Կարենին և 4-ամյա Մարգին ծննդյան օրվա արթիվ, մաղթում նրանց առողջություն, երկար տարիների ուրախ կյանք, անսպառ հաջողություններ և բազում երջանիկ տարեդարձներ։ Ասում են իրական երաշ չի լինում, բայց դու կաս, ես գիտեմ, ինքն քուշ երաս, կանչում եմ, սպասում եմ, արդյոք պիտի գաս։ Ասում են, թե կյանքում հրաշք չի լինում, ասում են, իրական երաշ չի լինում, բայց դու կաս, ես գիտեմ, ինքն քուշ երաս, կանչում եմ, սպասում եմ, արդյոք պիտի գաս։ Ուրես, ուրես ճանաս, արի շուտարի, արի կարոտել եմ, ինձ մի չարչարի, առանց քեզ օրերս թվում են տարի, կյանքսել ուզես կտամ մենակ տարի։ Լավագույն ցանկություններով շնորհավորանքին միանում են Աղուն տատիկը, Սերժիկ պապիկը, Մայան, Ինգան, Սուսանը և Ռուզանը։ Հոբելյարներին ցանկանում են կյանքի լուսավոր ճանապարհ, նպատակների իրականացում և երջանի կորեր։ Հիշիր, որ կյանքում կամ եկա, որ կյանքի շատ է քեզ սիրում, ուրես, ուրես ճանս, արի շուտարի, արի կարոտերեմ, ինձ մի չարչարի, քեզ օրերս թվում են տարի, կյանքսել ուզես կտամ մենակ թե արի, ուրես, ուրես ճանս, արի շուտարի, արի կարոտել եմ, ինձ մի չարչարի, առանց քեզ օրերս թվում են տարի, կյանքսել ուզես կտամ մենակ թե արի։ Շնորհավորանքին միանում են Էդիկը և Եվան, Մարգուշը, Համլետը, Արմենը, Վիլիկ պապիկը և բոլոր հարազատները, Սիրելի Կարեն և Մարգ։ Ցանկանում ենք, որ ուրախության ժպիտը միշտ զարդարի ձեր դեմքը և ապրեք ուրախ բազում տարիներ։ Կյանքսել ուզես կտամ